Ուսպենսկայա Գոհար Իվանովնա, Leaders School Ազարյան դպրոցի հիմնադիր, հոգեբանական գիտությունների թեկնածու, Ռուսաստանի Դաշնության հանրակրթության պատվավոր աշխատակից, մանկավարժական ոլորտի բազմաթիվ մեդալների, դիպլոմների և մրցանակների դափնեկիր։ 29 տարի զբաղեցրել է մոսկովյան տարբեր ուսումնական հաստատությունների ղեկավարի պաշտոններ։ Հանդիսանում է Մոսկվայի առաջին հայկական գիմնազիայի հիմնադիրը։ Սոցիալական ոլորտում ունի ղեկավարման 10 տարվա աշխատանքային փորձ։ Գոհար Ուսպենսկայան տարիներ շարունակ հայապահպան գործունեություն ծավալելու, նշանակալի ավանդի, արգասաբեր գործունեության, սեփական աշխատանքն ի շահ և ի բարօրություն մարդկային կյանքի որակի բարելավման, տարիների անմնացորդ ավանդի համար պարգևատրվում է Unique Award ազգային հատուկ մրցանակով։ Leaders School-ի և տնօրենը և հիմնադիրն եք հանդիսանում նաև։ Ձեր ջերմ ծափահարությունները տիկին Գոհարին, նորանոր հաջողություններ ենք մաղթում ձեզ։